Բարի երեկոս, էլի հեռուստադիտողներ, եթե 3 ամբողջ օրը դուք առաջինի հետ եք եղել, որպեսզի դիտեք մեզ ու չենք եղել եթերում, մի մտածեք, թե էլ չենք լինել։ Ուղղակի այս հետ շաբաթօրն ենք մենք լինելու եթերում, շաբաթօրը առաջին հերքով կլինի 3-1-ը, կրկին նույն կազմով, ոչ մի բան չի փոխվել, պարզվեց, որ անգամ Գարամյանին է հարմար շաբաթօրին գալ հեռուստատեսություն, եւ այսօր կրկին մենք ունենք Հրաշալի տրամադրություն, կրկին շատ լավ հյուր, ես ուզում եմ շտապեմ ներկայացնեմ մեր այսօրվա հյուրին, այսօր մեզ մոտ է տաղավարում Նոա ֆուտբոլային ակումբի ֆուտբոլիստ Հովանես Համբարձումյանը, բարի երեկո եւ Հովանեսին եւ իմ ցեկերին, բարի երեկո։ Ծափարենք էլի Հովանեսին։ Չէ, Հովանեսին երեկո։ Ծափարենք։ Ծում Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստ նաեւ Հովանես Համբարձումյանը։ Բայց փոքրիկ ավելացում չի, հա։ Դա խնդրում եմ մյուս անգամ անպայման։ Դե ես մեկ փոքրիկ ավելացում շատ լավ տղա։ Հրաշալի ազգային հավաքականի։ Ես ի դեպ Գարամյանին առաջ անգամ շաբաթ օրով տեսնում։ Ես փոքրիկ գաղտնիք բացեմ, հատուկ փոխեցինք շաբաթ մեր եթերը, որ Գարամյան թարմ տեսք ունեն։ Հասկացա, բայց ինչու՞ չես ասում իրականությունը, ինչի՞ է փոխվել մեր հաշտաժամը։ Այդ մասին լռենք։ Բայց ինչու՞։ Հա, ինչու ենք շաբաթ օրերին։ Այո, ինչու ենք արդեն շաբաթ օրերին։ Որովհետև շաբաթ մի տեսակ ֆուտբոլային օր է, այսինքն ասոցացվում է ֆուտբոլին։ Սպորտային օր է գրիք։ Այսինքն կարող են մարդիկ չնայեն ֆուտբոլը եւ դիտեն մեզ։ Այո։ Ավելի լավ է մեր յուրը չեն գնա իրենց թիմի խաղին եւ կգան մեզ հյուր։ Հովանես է մեզ հյուրը։ Հովանես դիտեր։ Հովանես բաց թողեցիր հավաքականի վերջին երկու խաղերը։ Բայց կարողա նայել է։ Խաղաց։ Հա, այդ արաբա։ Նայել են։ Որն էր ավելի լավ։ Նայելը թե խաղալը։ Խաղալը ավելի լավ է, նայելուց ցենց ասած ստրեսը շատ է, ավելի շատ հասկանում ես մեզ հիմա։ Հա, շատ եմ հասկանում։ Հասկանում եմ, բայց չեմ կարող խոսալ այս մասով դուք։ Բայց նայելու լավն էլն է, որ քիչ ես քրտնում, օրինակ։ Հա։ Եթե խաղը լինում է պաշտոնական, քրտնում եմ։ Չէ, չեմ խաղում, բայց ընկերական խաղի ժամանակ ավելի հանգիստ եմ։ Ահա։ Լավ, հավաքականի խաղից եթե մի փոքր խոսենք, երկու ընկերական խաղ, երկու խաղում էլ մենք պարտվեցինք։ Եթե մեկ գոլ խփեցինք։ Նախ ինչ տպավորություններ ունես հավաքականի խաղից, այսինքն նոր մարտի գլխավորությամբ, եթե չեմ սխալվում, ու չես խաղացել Ալեքսանդր Պետրակովի գլխավորությամբ, վստահ եմ ցանկությունդ այս պայնը արդեն շատ է, որովհետև շատ հարմար դասավորությամբ է խաղում, աչ եզրում եք քեզ մշտապես օրենք տեսնել, խաղի մասին նախ, հետո այդ դիրքի մրցակցության մասին։ Խաղի մասին կասեմ, որ առաջի խաղը չստացվեց տղաների մոտ, եւ ակնհայտ էր առաջի խաղակեսին, որ ցաներա խաղը դասավորվում մեր համար։ Երկրորդ խաղն էլ շատ բարձր որակի թիմի դեմ էինք խաղում, լավ հանդիպում անցկացրեցինք, բայց ցավոք պարտվեցինք։ Նիկոսովն էլ է իրականում պինդ թիմ, կարծում եմ, այնպես չէ որ, բայց ես այն կարծիքին եմ, որ ցանկացած հավաքականի հետ մեր խաղադաշտում պետքա խաղանք հաղթելու համար։ Շատ։ Շատ հետաքրքիր իրավիճակ է վաղուց ստեղծվել Հայաստանի հավաքականը մի կարգավիճակում է, որ կարող է հաղթել յուրաքանչյուրին, բայց կարող է եւ պարտվել յուրաքանչյուրին։ Կգա, այսինքն մի պատ, որ մենք կիմանանք մեր հստակ ներուժը, այսինքն սրանք կարող են հաղթել, սրանք չեն կարող հաղթել եւ այլ, թե այսպես տատանումներ լինի։ Հուսով եմ պահը կլինի ազգերի լիգան եւ կհաղթենք բոլորին եւ դուրս կգանք խմբային փուլից։ Չեխիայի խաղի մասին ավելի շատ խոսենք, որովհետեւ Կոսովոյի հետ հանդիպումը այս տաղավարում քննարկել ենք։ Չեխիայի հետ խաղում ինչը չերիքեց ըստ քեզ մեր հավաքականին, պարտություն եղավ ցավալի գոլը առաջինը, որը բաստողացին հանդերցան գնալուց անմիջապես առաջ, բայց եթե ընդհանուր վերցնենք, ինչը չբավականացրեց։ Չբավականացրեց երևի ավելի շատ հարցակողական գործողությունները, որ պայերը ստեղծենք եւ գոլ խփենք, բայց ընդհանուր առմամբ խաղը շատ լավ էր դասավորվել հենց սկզբից մեր թիմի համար։ Համեմատ Կոսովոյի խաղին ավելի բարձր էինք դիմավորում թիմի Չեխիայի մրցակցին, ու շատ պահեր չէին կարում ստեղծեին։ Առաջ խաղակեսում, եթե հիշում եք,
սկզբից են մեկ պահ ունեցել, մեկ էլ գոլի պահն է եղել, որ գոլ են խփել, ակնհայտ պահ են ունեցել։ Ընդհանուր առմամբ երևի ավելի շատ հարձակվողական գործողությունները չբավականացրեց, որ եւս մեկ գոլ խփեինք ու հաղթեինք խաղը։ Այսպիսի խաղում, այսպիսի խաղաոճով խաղացող հավաքականի համար երևի թե կարևոր են եզրայինների ակտիվությունը, տվյալ դեպքում խաղում էին Կամոն Հովանիսյան եւ Դավիթ Դավիդյանը, քանի որ աջ լատերալի աջ պաշտպանի դիրքը երևի թե դու ավելի հստակ պատասխանես, այստեղ որքանով է կարևորվում երեք պաշտպանող խաղի դեպքում, երեք կենտրոնական պաշտպանող խաղի դեպքում լատերալների գրողներին միանալը։ Լատերալները 5 պաշտպանի դեպքում համ պաշտպանությունը բալանսի բերելու համար են, համ հարձակման գիծը բալանսի բերելու համար են, ու երևի 5 պաշտպանի, այսինքն 3-4-3, հա, խաղաոճի դեպքում ամենակարևոր դիրքերից մեկն է խաղադաշտում եւ երկու հենակետայինները իմ կարծիքով։ Իսկ ինչպես կբացատրես, որ Դավիթ Դավիդյանը հայտնվեց կենտրոնական հարձակվողի դիրքում եւ քիչ էր մնում մերմենակ դուրս գալ։ Եվ նաեւ Նարեկ Տիկնիզյանն էր երբեմն, երբ խաղում էր հավաքական հարձակվողը։ Դա պատահական խաղի դրվագ էր, թե մարզիչը նախապես այդպիսի անձնանություն տալիս է, որ լինի հարձակվողի դիրք։ Չգիտեմ մարզիչը ինչ է ասել, որտեղ այնտեղ չեմ եղել, բայց լատերալները շատ ժամանակ ազատություն են ստանում հարձակման գծում եւ հնարավորություն են ունենում ավելի, ասենց ասած, երկրորդ պլանից հարձակվել ու խաղը ավելի շատ բացելու համար, երևի ինձ թվում է խաղն է թելադրում, որ տենց դիրքերում ենք տենում մեր լատերալներին շատ ժամանակ։ Շատ են նեղանում լատերալները եւ այս գոլի ժամանակ էլ Կամովանիսյանը նեղանում գրում է։ Հա, որովհետեւ եթե տեսնում եք մեր լատերալները, երբ որ վազում են մրցակցի պաշտպանների մեջքի հետեւը, մեր հարձակվողը միշտ իջնում է ներքև։ Հատկապես եթե վազում են այնպես, ինչպես Կամոնը։ Դե, Կամոն որ վազում է, հետեւի շեն հաստամ։ Գոլն էլ նա ստեղծեց եւ գնաց։ Նվիրեց այդ գոլը, կարելի ասել, կառուցեց այդ գոլը Էդգար Սևիկյանի համար, որի առաջին գոլն էր Հայաստանի հավաքականի կազմում։ Շնորհավոր եմ, իդեպ Էդգար Սևիկյանին։ Իդեպ կարող էր այդ դիրքում հայտնվել քո ամենասիրելի ֆուտբոլիստներից մեկը Բրյասկո Բալեկյանը, բայց ասեմ պետք է հայտնվել այդ դիրքում։ Բալեկյանը, բայց հայտնվեց Սևիկյան։ Բայց Բրյասկո Բալեկյանը պահեց իրեն իր ոճի մեջ։ Չխփեց գոլ։ Որտե՞վ ինքը ծանր տղա է։ Այսինքն, տենց անլուրջ բաներ չի ասում, գողքիներ չի։ Բայց անկեց, ինչու՞ եմ մի հատ հայացքը, պտտիր հայացքը, գրիկ, պտտիր հայացքը, ցայն դրվակն էր 11 մետրանոց կարճ։ Այո, ես կարծում եմ, այստեղ այո, մաքուր 11 մետրանոց։ Խաշեց ոտքից Բալեկյանի եւ եթե մրցավարը նկատեր կամ լիներ վառ համակարգ հետո վառով տեստեր, դու Բալեկյանի մասին այսպես հիմա չի։ Դե, բայց ես գիտեմ, որ մրցավարը հարցրել է, ասել է, եթե հաստատ Բալեկյանը չի խփելու նշանակի։ Ասում են, դե կարող են գղվին նշանակի։ Իսկ կապ, կապը ես բոլորին հարցնում եմ։ Բրիասկո Բալեկյանի հետ կապ կա, ինչ որ տենց շփվել, բան գրվել։ Շփվել է, որ լինում եմ հավաքականում։ Չէ, որ ընթացքում գրվել։ Չէ, ոչ չի շփվում Բալեկյանի հետ։ Շփվում եք, բայց մարդ կա հավաքական, որ ընկերություն ունեմ, որ շփվում եմ, ոնց էս, բայց այսօր ինչ կերար բան։ Բոլորն էլ բոլորի հետ շփվում եմ, բայց ընկերություն չեմ կարող ասել, որ անում եմ։ Ասենք զա ինչ է, երբեմն տարածասի վատ է, վատ։ Հա, Բալեկյանը։ Լուկաս Բուենոս Այրեսից։ Հա, Բուենոս Այրեսից, հա։ Այսօր ասցրի, նորմալ։ Ասմա շշուտ ասմա գնացի ֆավելա։ Հա։ Իսկ ինչ է սիրում Հայաստան մանել Բալեկյանը։ Բուենոս Այրեսում։ Հա։ Ֆավելա, ոչ չի վախենում։ Կամ ֆավելայից հետ ոչ բանակը։ Ճշու։ Չէ, չի գնում ֆավելա։ Բալեկյանը ինչ որ բաներ կա, որ Հայաստանում սիրում անել։ Չգիտեմ, չեմ հարցրել։ Մյուս անգամ կհարցնեմ, անպայման քեզ կասեմ գրիկ չեմ։ Ամենաշատ հետաքրքրող մարդն է մեր հավաքականի դուք։ Յուր կանչենք դուս անգամ գրիկ։ Ոայ, ես գիտեք ոնց կգամ, ես մի օր շուտ կգամ։ Հավաքականի տղաները խնդրենք Երևանի ֆավելաները տանեն, ցույց տան, հետո գամ ես։ Որը պակաս վտանգավոր չի։ Նշանակ։ Ես կարող եմ մեկ հարց տալ։ Այ պրոֆեսիոնալ աչքով նայելով հավաքականի երկու խաղերում, որ ֆուտբոլիստ է, հիմա մի քիչ էս պրովոկացիոն հարցելնելու, բայց հետաքրքիր է ամեն դեպքում, որ ֆուտբոլիստը քեզ հաճելիորեն զարմացրեց ու որ ֆուտբոլիստը ոչ այդքան հաճելիորեն զարմացրեց, այսինքն լավագույն ու վատագույն ֆուտբոլիստներ։ Վատագույն ինչի ասի միանշանակ։ Վատագույն չի կարող ասում, հա, կարող է ասել։ Վատագույն ֆուտբոլիստ չեմ նշի, բայց լավագույն։ Բայց համարը կնշեմ։ Լավագույն ֆուտբոլիստ իմ կարծիքով երկու խաղերում երկու հոգու կարազացնեմ՝ Վարազդատ Հարոյան եւ Կամո Հովանիսյան։ Համապատասխանաբար առաջին ու երկրորդ խաղերում։ Հա, երկու պարտադիր պաշտպաների չէ պետք է նշեմ։ Ամեն։
Բայց էլի ակտիվ էր որ մտավ փոխարինման եւ ընդեղել էր շատ ակտիվ։ Կամո Հովանեսյանի մասով լիարժեք համաձայնեմ։ Դե հա, կամո ամոն մեր յուրն է եղել իհարկե։ Հաջորդ խաղի լավագույնը Հովանես Համբարձի։ Պարտություն լավ երկու խաղում, ինչպես նշեցիր, խաղում ենք միշտ հաղթանակի համար։ Իսկ դա նշանակում որ եթե չի լինում հաղթանակը, հակառակը լինում է պարտություն, շատ վատ տրամադրություն է խաղից հետո լինում հավաքականի ճամբարում։ Հավաքականը ընկերականից հետո այդքան ծանր չեն տանում։ Չէ, կապ չունի, հավաքականում ես տղաներին շատ լավ ճանաչելով ասում եմ, որ բոլորը գալիս են նվիրված խաղալու համար մեր հավաքականին ու կապ չունի պաշտոնականը թե ընկերականը, պարտության դեպքում բոլորը տխուր են ու մտահոգ։ Բայց այդ ակնհայտ երևում է դաշտում, խաղից հետո, երբ որ նայում էիր մեր հավաքականի տղաների դեմքեր ու արտահայտությունները, երևում էր, որ տաները թեթև չեն տանում ամեն։ Եվ Արաստայ Հարանի ռեակցիաները տեստելով դաշտում, թե ինչպես էր ստիպում խաղանկեր Ստեփան Մկրտչյանին դրվագուն, որ երեք փրկություն արեց, հետո իրեն ցույց տվեց։ Այս երկու հարցեր ունեի Հովանեսին, մեկը հենց այդ դրվագի մասին է, Ստեփան Մկրտչյանը մի գրոյի ժամանակ 3 անգամ փակեց մեր դարպասը, փրկեց։ Դիրք փոխել։ Կարող է դա համարվել։ Օրինակ միշտ գեղեցիկ հնարքները գոլերն են խաղի լավագույն դրվագ համարում։ Բայց ես կարծում եմ Սյոպայի այդ պահը կարող էր համարվել այդ հանդիպման լավագույն դրվագ համամիտ։ Իմ կարծիքով էլ երևի, որովհետև խաղի ժամանակ հենց կոնկրետ այդ էպիզոդը ցույց է տալի ֆուտբոլիստի տրամադրությունը խաղին ու ցանկությունը, որ հաղթի, որովհետև մի անգամ խփեցին, երկրորդ անգամ խփեցին, երրորդ անգամ։ Եվ հետո ինքը խոտած ածկին այսպես հարված է զայրիթից, որ կարող է գիտեք, այ անեկդոտի պես միայն ես եմ կռվում թշնամուտը։ Հիմա Մկրտչյանին էր։ Եվ երկրորդ հարկացավ, իրեն ընդունում է երրորդը կանցնի։ Երրորդը կանցնի։ Որ երրորդը ջանտա։ Էս ինչ է մանդ։ Էսի շատ էր։ Մի մոռացար Ստեփան եւս այնտեղ նստած եղել է։ Ստեփայի կյանքին մահ։ Մյուս հարցը քո ակումբակցի մասին է, Արթուր Միրանյանը ոչ շատ, բայց խաղաժամանակ ստացավ, կարծում ես, որ Հայաստանի առաջնության Հայաստանի Պրեմիեր լիգայի լավագույն ռմբարկուն ավելի շատ խաղաժամանակ պետք է ունենա շաբաթական։ Քան դու ասա Գրիգ ջան, դա քո պարտավորությունն է։ Բերտո Բրիասկովալեկյանը ով խաղում է միակ ֆուտբոլիստն աշխարհ, որ մենակ հավաքականում է խաղում։ Չէ, մի պահ կար, հիշում եք, Գևոր Գազարյան ակում չուներ, թե չէր խաղում, բայց հավաքական միշտ Գևոր Գազարյանը գոլ գալիս էր հավաքական մարզավիճակեր, լավ էր խաղում գոլը։ Բրիասկովալեկյանը ինձ թվում է, սա մի հատ ինչ-որ ուրիշ հավաքականից նկատելու են հավիրեն։ Հայաստանը ակում լինի։ Ավելին ասեմ, ինքը չի մերժել։ Ավել խաղ, օրինակ Պարագվայի հավաքականը մարդ։ Միրանյանի մասին։ Ես իմ ցանկությունը կասեմ երևի Միրանյանի վերաբերյալ, կցանկանայի որ ավելի շատ խաղար հավաքականում, բայց իմ ցանկությամբ չի, մարզիչն է որոշում։ Մարզիչն է որոշում ու ոչ մի բան չի ասում։ Այսինքն կարծում ես, որ ավելի շատի արժանի խաղաժամանակի։ Իր խաղով կարծում եմ, որ այո։ Մի հարց Միրանյանի մասին թեման շարունակելով, այսպիսի կարծիք կա, որ Միրանյանը ավելի օգտակար եւ արդյունավետ ֆուտբոլ է խաղում, երբ թիմը խաղում է երկու հարձակվողով կամ ինքը թիկունքից է խաղում։ Եվ մենք շատ լավ գիտենք ում կարծիքը, հա։ Արդյոք համաձայն ես այդ կարծիքի հետ, որովհետեւ Գլադոն ունի թիկունքում կամ արջևում երբեմն փոխվում են, իսկ Հայաստանի հավաքականի սխեմայի պարագայում միայնակ է Միրանյանը արջևի գցում։ Կողքին ֆուտբոլիստ չկա։ Իմ կարծիքով, այսինքն համաձայն չեմ այդ կարծիքի հետ, Միրանյանը երկու դիրքում էլ շատ լավ է խաղում, արդեն քանի ամիս է ապացուցում Հայաստանի առաջնությունում, որ թե կենտրոնական հարձակվողի դիրքում կարա խաղա, թե ենթահարձակվողի դիրքում կարա շատ լավ իրան ցուցաբերի։ Դե պայ փոխանցումներ բաժանողի գործներ Միրանյանը բավական։ Ու շատ ես կուզենայի նշել, որ շատ մեծ ծավալի աշխատանք է տանում խաղադաշտում։ Իսկ որ շեշտում ես Հայաստանի առաջնությունում ապացուցել է, արդյոք այս պահին Հայաստանի առաջնությունը չափանիշ է հավաքականում տեղ զբաղեցնելու համար։ Իմ կարծիքով, որ
17 հատ գոլ է խփում Հայաստանի առաջնությունը։ Իմ կարծիքով որ 17 հատ գոլ է խփում Հայաստանի առաջնությունում պատահական մարդ չես։ Պատահական մարդ չես ու դա չափանիշ է արդեն, որ կարողանաս Հայաստանի հավաքականում հանդես գաս։ Հա, ես էլ ուզում եմ անկեղծ։ Ի դեպ, նաև շեշտենք, թե ինչով անես ամբարձումը հավաքականում չկա։ Շեշտիր։ Վնասվածք ուներ, վնասվածքով միացավ հավաքականին, ցավոք, բայց հուշում հավանես, որ պետքնի սենց կասես, էլի։ Հայաստանը դուրս եկավ Եվրոպայի առաջ։ Բայց եկեք արժանին մատուցենք, գալիս եք։ Եկեք, գալիս եք։ Ես առաջարկում եմ բանանը մատուցի արժանին։ Այո, դատ մատուցի։ Մենք արժանին մատուցի, մեզ առանց սող խնդրեմ։ Չէ, մատուցիր արժանին, խինկալի, սացիվի եւ օջախորի։ Սացիվի ես իմ ամենասիրելի ուտեստն է իրականում։ Չէ, եթե անկեղծ լինենք, Վրաստանի հավաքականը վաստակեց այդ ուղեգիրը, ոչ թե տվեցին կամ, չգիտեմ, զարտուղի ճանապարհներով հասավ Վրաստանի հավաքականը, շատ էին խոսակցությունները մեդիայում, ես տեսա, որ մարդիկ գրում էին, ինչու եք ուրախանում Վրաստանի հաջողությամբ, նրանք մեր հաջողությամբ չեն ուրախանում, երկրպանների միջև դերբի կա։ Արջեք տվել, մարդիկ չեն ուրախանում։ Իրանք արարած 73-ի։ Մենք իրանց էինք հաղթել։ Իրենց էինք հաղթել, հիմա չէին ուրախանալու, որ մեզ պարտվել են։ Ես օրինակ շատ ուրախ եմ, որ Վրաստանի հավաքականը դուրս եկել, որովհետև դա օրինակ է, որ կարելի է լինել նաև շատ ոչ այդքան հզոր ֆուտբոլային երկիր եւ դուրս գալ Եվրոպայի առաջնություն, որովհետև ինձ թվում է գալու եմ այդ ժամանակ, որ Եվրոպայի առաջնությունը չմասնակցի մեկ հավաքական։ Տեսեք, լավ, հասկանալի է, որ եւ դա լինել է նախկին խորհրդային երկրներից, որ Ռուսաստանը եւ Ուկրաինան մասնակցել են, դա երևի օրինաչափ է։ Հիմա թույլ կտաք, թույլ տվեք, որ մարդ ասի, բայց երբեմն լինում են բացառություններ Ռուսաստանից եւ Ուկրաինայից բացի, այլ հավաքականներ եւս խաղան։ Օրինակ Վրաստանը հիմա մտավ, իսկ 2004 թվականին Լատվիայի հավաքականը, այ ոչ մեկս չգիտենք։ Բայց տեսեք, Վրաստանը հաղթեց Եվրոպայի չեմպիոնին 20 տարի առաջ։ Ինչպես Մարիս Վերպակովսկիսի խաղը։ Մարիս Վերպակովսկիսը ինքն է։ Այս չեմպիոնը չեմպիոնի պես։ Այո, Մարիան Պախարը։ Մարիս Վերպակովսկիսը Եվրո 2004-ի միակ լատվիական ֆուտբոլիստն ավ դարձել է գոլի հեղինակ։ Եվրո 2004-ի կապած ցանկացած հարց։ Տվեք հանրագիտարանը մի պատասխան։ Դու զիվզիվածեն ինձ ցույց տուեք։ Լավ, աստիճանաբար հա անցանք այս անցումային խաղին, Վրաստանի հավաքականը մտավ Եվրո, մտա նաև Ուկրաինան, դուրս չեկա։ Մտա նաև Ուկրաինան եւ Լեհաստանը։ Ինչպես կգնահատես այս ֆորմատը, ձևաչափը, որ ազգերի լիգայի դիվիզիոնների հաղթողները նման ճանապարհով կարողանում են Եվրո մտնել։ Դա իմ կարծիքով շատ լավ է, որովհետեւ փոքր թիմերը շանս են ունենում երկրորդ անգամ նույնպես պայքարել մեծ առաջնությունում խաղալու համար։ Վրաստանի դեպքում կնշեմ, որ շատ լավ եղավ, որ Վրաստանը դուրս եկավ Եվրոպայի առաջնություն, դա պետք է մոտիվացնի մեզ, որ մենք էլ փորձենք ու մաքսիմում ներդրենք մեր ուժերը, որ կարողանանք մենք էլ մասնակցել կամ Եվրոպայի կամ աշխարհի առաջնություններին։ Իդեպ, եթե ներոցն Վրաստանի հետ խաղանք, խվիչային դու ես պահելու այդ եզրում։ Միջելս պետքա պահես։ Եթե Վրաստանի հետ խաղանք, էլի կկրենք։ Ուղղակի պետքա պահ։ Կանում խվիչային կենտրոնում է խաղում, շատ։ Բայց Վրաստանի հավաքականի դեպքում, իր դիրքում։ Վրաստանի հավաքականի դեպքում ասեմ, որ 3 տարի առաջ ունեի իրանց հավաքականից երկու խաղընկեր ու իրանք Գյորգի Լորիա, որ կռիվանելու համար կարմիր քարտ ստացավ, եւ Կվիլիտայա երկրորդ խաղակեսին փոխարինեց հենց Չակվետաձեին։ Չէ, չէ, Խվիչային։ Չէ, չէ, բանին։ Այո, չէ, Կվարասխելին։ Կվարասխելին։ Կվարասխելին ծածի ջան, այո, փոխանցին։ Ա, ու իրանք դեռ Իսկ մա որտեղ են խաղում։ Այդ ժամանակ էին ասում, որ մոտ 2-3 տարվա ընթացքում պետքա դուրս գանք Եվրո կամ աշխարհ։ Դու ինչ էիր պատասխանում իրա։ Ես էլ պատասխանում էի, որ մենք ձեզի կրեցինք, դուք ոնց կարաք դուրս գաք, մենք չենք կարա։ Իսկ իրանք չէին ասում, մենք դուրս եկանք, որտեվ դուք մեզ կրեցիք։ Դե հələ չեմ տեսել, հələ չեմ։ Այ երրորդ։ Այ իմայս ոնցոր։ Հələ չեմ տեսել։ Այդ հարցին, եթե այդքանը գիտեիք, ինչի հաղթեցիք Վրաստանին այս հեշտ ճանապարհը, որը որ մենք Գրիգ ջան, ճիշտ ասեմ, ես հաղթելուց հետո եմ իմացել, որ դուք չեն գալի ոչ չէ։ Չէին ասում։ Քո ինչ գիտեիք, որ
օլիմպիական խաղեր եք դրսից։ Կոնկրետ դու ես չես գոլն եմ խփել։ Կոնկրետ իմ դեպքում չեմ իմացել։ Մի բերան ասեիք, մի բերան ասեիք, ուրիշ դարպասին խփել այդ գոլը։ Ես խաղից հետո եմ իմացել, որ ոչ մի տեղ դուրս չեն գալիս։ Դուրս ես ասում։ Այո։ Բայց դա նորմալ է, իգնոր էր արել։ Տեսեք, մի այսպեսի դրվագ եղել է։ Ես ճիշտ ասած չեմ հետաքրքրվում։ Մեր մարզիչներից մեկը ինձ հյուրեր եկել, մեր մարզիչներից մեկը չասեմ ով, չէ, ազգանում։ Հյուրեր եկել եւ հարց տվեցինք, ինչու այսպես ստացվեց, որ պարտեցիք, ասած որ կարևոր չէր արդյունքը, որովհետև մենք ավելի շատ աշխատում ենք ազգային հավաքական ֆուտբոլիստներ տրամադրելու վրա, բայց ասացի, եթե հաղթեիք, առաջին տեղը եք գրավում եւ դուրս գայք, ասած այդ խաղից հետո մենք իմացանք, որ եթե հաղթենք, դուրս ենք գալիս, հիմա ձեր տարբերակն է, այսինքն ես խնդրում եմ բոլորին չընդունել։ Ես չեմ իմացել։ Ես չեմ իմացել։ Ես խաղից հետո լուրջ խաղից հետո եմ իմացել, որ եթե նույնիսկ իմանայիք, այսինքն հնարավոր է տենց լինել, որ ես կոնկրետ ազգային հավաքականի դեպքում անհնար է։ Միշտ դուրս են գալի հաղթանակի համար։ Իսկ կարող ես Կոսովոյի խաղնել են իմացել։ Շատ բարդ շրջանել ու իմ կարծիքով ինչպես է պետք վերնագրել այս հաղորդումը, Հովհանես Ամբարձումյանի կարծիքով ակումբներում կարելի է նախապես որոշել հաղթել թե չէ։ Մեծ հարց։ Նա բացառեց միայն հավաքականի։ Կոսովոյի խաղնել տղերքը մտածել են աշխարհ առաջություն դուրս գալիս, դրա համար է ինտենս տխրել։ Դե ձելի ոչ մեկ չեր ասում։ Մենք գիտենք, մի գիտենք ապրել աշխարհի չեմպիոնը։ Ես ասեմ, որ բոլորը գիտեին։ Կոնկրետ իմ դեպքում ես գիտեմ։ Բոլորը մաքսիմալ նեյտրալ էին։ Հովհանես Ասային հովի պայք։ Վրաստանի հավաքականը F խումբ մտավ Թուրքիայի, Պորտուգալիայի եւ Չեխիայի հետ խաղալու։ Ինչի համար է պայքարելու Վրաստան այնտեղ։ Բայց այդպես մի ասա։ Երրորդ տեղի համար ինձ թվում։ Այդպես մի ասա։ Երրորդ տեղով իդեպ շանս կա դուրս գալու։ Երկրորդ տեղ համար կարող է պայքարել։ Դա ֆիքսենք, մոռանանք, անցնենք։ Ես կոնկրետ ֆավորիտ նշեմ այդ գրուպում Պորտուգալիան է, բայց մնացած թիմերը, քանի որ մեծ առաջնություն են խաղում, դրա համար չես կարող ասել ինչ կլինի։ Իսկ շանս ունեն։ Միայն մասնակցություն չլինելու։ Բոլոր թիմերը շանս ունեն Եվրոյի եւ աշխարհի առաջնությունների ժամանակ։ Շատ են, չէ՞, իրականում շատ են հավասար հավաքականները։ Այդ մակարդակում Ալբանիան էլ։ Երբ որ, այո, Ալբանիան շատ բարձր որակի ֆուտբոլիստներ եւ բարձր որակի։ Մի մոռացիր Մարոկոին աշխարհի առաջնության ժամանակ։ Ես կոնկրետ իրանց առաջատարներից, Ալբանիայի առաջատարներից մեկին նշեմ, Յասիր Ասանի։ Իմ թիմակիցն է եղել Վարդարում։ Իսկ ի՞նչ թիմ եք ունեցել, բոլորը Եվրո մտա։ Մենակ դու Եվրո չես խաղում, բայց դու ես գոլը խփել։ Լավ, Ուկրաինայի հավաքականը Բելգիայի, Սլովակիայի եւ Ռումինիայի հետ խաղա։ Մուդրիկի գոլի շնորհիվ։ Մուդրիկի, այո, ողջունենք Միքայելի գոլի շնորհիվ։ Բոլոր երկրպագուների։ Միքայել Մուդրիկին ողջունենք։ Բելգիան դե ֆավորիտ է, հասկանալի է, բայց Սլովակիայի եւ Ռումինիայի հետ Ուկրաինան կարող է, չէ՞, պայքարել։ Իմ կարծիքով Ուկրաինան երկրորդ հորիզոնականով դուրս կգա պլեյոֆ։ Ես Սլովակիան երկրորդ տեղում կդնեի։ Սլովակիան դուրս կգա։ Բայց ով է քո կարծիքը հարցնում դարակ, որ երկրորդ տեղից դնում։ Այդ ուրանը հարց է։ Եվ դուրս եկավ Լեհաստանը, որը խաղալու է Նիդերլանդների, Ավստրիայի եւ Ֆրանսիայի հետ մեկ խմբում, սա մահվանոտ խումբ է։ Մահվանոտ։ Այո։ Մահվան խումբը Իսպանիա, Իտալիա, Խորվաթիա, սա մահվանոտ է։ Ինսուլտ։ Այս ակնհայտ երկու ֆավորիտ կա, Ֆրանսիան եւ Նիդերլանդները, բայց իմ կարծիքով Պոլշան պայքարի։ Լեհաստանը աշխարհի առաջնությունը մը շատ անշուկ։ Իրականում տեսեք, Լեհաստանի ճանապարհը ամենահեշտը ստացվեց, որովհետեւ սկզբում կիսաեզրափակիչ խաղացին Էստոնիայի հետ, որը D դիվիզիոնի հաղթող էր, առհասարակ ինքն էլ չհասկացավ ոնց հայտնվեց այս անցումային խաղերում, եւ հետո Ուելսի հետ առանց գոլ խփելու 11 մետրանստերով։ Բայց Էստոնիայի հետ ոնց խաղացինք։ D-ի դիվիզիոնի հաղթող։ D-ի դիվիզիոնը, այսինքն D-ի հաղթողներ ամ ասում։ Եվ 5 գոլերից ոչ մեկը չխփեց Ռոբերտը։ Լևանդովսկի։ Մի խոսքով տեղավորվեցին իրենց խմբերում, բոլոր մասնակիցները հայտնի են, Եվրոպայի առաջնությունը վստահ եմ Հովհանեսը դիտելու է եւ մենք առիթ դեռ կունենանք նրա հետ շփվելու, իսկ հիմա անցնենք։ Մեր դրանում մյուս խաղերը ունիսի 4-ին եւ 7-ին են։ Այո։ Հաջողություն մաղթենք Սլովենիա եւ Ղազախստան, այո։ Հովհանես Ամբարձումյանը մաղթենք, որ լինի առողջ եւ մասնակցի հավաքականի խաղը։
Ես կներեք մի հատ բան ասեմ, ընկերական խաղերի այդ շարքը որ կար, անկեղծ սենց ամենացավալի խաղը, որ մասնակից թիմ հավաքականի համար ակնհայտ էր, որ Ղազախստան-Լյուքսեմբուրգ խաղն էր, որովհետև չպլանավորած խաղ էր դա հաստատ։ Խաղացին իրար հետ։ Ոչ մեկ չէր ուզում խաղալ, ուղղակի խաղում էին։ Չէ, Ղազախստան-Լյուքսեմբուրգ։ Այո, պարտվողները կիսաճապ։ Միակ էլ եղավ Էստոնիա, չէ, Լիխտենշտայնը խաղաց, չգիտեմ ում հետ։ Հա, Լատվիայի հետ, Լատվիան, որ 14-րդ վարկյալին ինքնագոլ խփեցին, տեսել եք։ Ո՞ր Լատվիան։ Որը 2004-ին մասնակցեց Եվրոյի։ Այո։ Մեր խմբագրություն բազմաթիվ նամակներ ենք ստանում, թե ինչու գիտը հանրամատչելի և ականջահաճող փաստեր չենք ներկայացնում։ Ֆուտբոլային ամենաերկար խաղը գրանցվել է 1881 թվականին, երբ իռլանդական երկու ակումբները Կալինա Ֆերսն ու Ֆերին խաղացել են 65 ժամ 1 րոպե։ Իսկ դուք գիտեիք, որ 1967 թվականին Գերմանիայում ֆուտբոլային հանդիպումներից մեկի ավարտից մի քանի րոպե առաջ թիմերից մեկի հաշվին գոլ գրանցվեց։ Մրցավարը չնկատեց, որ գոլը խփվել է ձեռքով և հաշվեց։ Իսկ հետո խաղադաշտ մտավ քահանան և սկսեց համոզել հաղթող թիմին խոստովանել ճշմարտությունը։ Քահանայի խոսքերը շատ ազդեցիկ էին և ֆուտբոլիստները խոստովանեցին, որ գոլը խփվել է ձեռքով, իսկ մրցավարն անհապաղ փոխեց որոշումը։ Իսպանական լիգայի հանդիպումներից մեկի ժամանակ խաղացողները վիրավորում էին մրցավարին, ինչին էլ վերջինս հետևյալ կեր պատասխանեց։ Նա բոլոր խաղացողներին ուղիղ կարմիր քարտով հեռացրեց խաղադաշտից։ Ինչ էր, Արմեն, ինչ պատահեց։ Նամակները չեք ստանում դուք, ես այսքան նամակ եմ ստացել։ Դու որ այդքանը դու ստացել ես, մեզ ի՞նչ մնաց։ Ամբողջ աշխարհի նամակներն ես։ Դու առավոտ շուտ ա գալիս, բոլոր նամակները շուտ վերստում եմ բոլորը, հսկի ճանցագրային կետից վերստում եմ բոլոր նամակները և խնդրում եմ ուղղակի։ Որտեղից ես գտել։ Համացանցից։ Բայց փաստերն էլ ոնց որ նամակների մեջ ա։ Նա այս նամ փաստեր ուղարկում էին։ Դա մի օր ինչ ասացի, այդ իռլանդական երկու ակումբները 65 ժամ։ 65 ժամ 1 րոպե խաղացել են, այո։ Էդ ի՞նչ էին անում։ Խաղում էին։ Ինչ։ Հիմնական ֆուտբոլ։ Մարդկանց նյարդերի հետ ինչի հետ էին խաղում։ Ո՞նց հաստացվել։ Իրոպե, խաղից առաջ ընդմիշման խաղից հետո այդ բլոտնել են հաշվել, թե։ Չէ, հետ ներարված մի վարկան, չէ, չէ, հետ ներարված։ Վարկան, մենք հենց հիմա փաստերի ստուգման կենտրոն կարող բացել, հնարավոր 65 ժամ ֆուտբոլ խաղալ։ Անհնար։ Հնարավոր չէ, դա էտի դա։ Սա անցանք, ուրեմն շատ դասը։ Ամենաերկար խաղը ո՞րն է եղել, որ դու խաղացել ես։ Կիպրոսում, հա, երևի 12 րոպե։ 12 րոպե ավելացրած ժամանակ։ Ահա, 12 րոպե, դե չի չակա։ Այսինքն 102 րոպե։ Չէ, մի րոպե, լրացի ժամանակ չի եղել։ Չէ։ Չէ, չէ, չի եղել։ Կյանքում չես խաղացել լրացի ժամանակ։ Միչեմ դեմի թիմը գոլ խփել, որ մեզ հաղթել։ Կյանքում լրացի ժամանակ։ Դա Բաքում էլ չես խաղացել, որ միչեմ մտնելն էին խաղ։ Խաղացել ենք։ Բայց դուք չեք ֆիքսում ինչ ասաց։ Խաղում, բայց ո՞նց է գնումը ով առաջ դիմել։ Չէ, չլսեցիք ինչ ասաց։ Ասում այնքան խաղացին Կիպրոսում, միչեւ դիմացի թիմը պետք է գոլ խփել, որ հաղթի։ Չէ, պետք է գոլ գոլ խփել։ Գոլ խփել, հաղթել։ Հա Կիպրոսի առաջությունը տենց է, որ դիմացի։ Հա, դե հոկեյի տարբերակով է, էլի, ով խփեց, հաղթում։ Դա մի օր կան քահանայի փաստը, հիմա քահանայի փաստը։ Այո։ Ասա, հետ հիմա դա լսի ինչ է։ Ձերքով գոլ է եղել, մրցարը հաշվել է, չի նկատել, տեղի քահանան մտել է, երևի դիտելիս է եղել խաղը, ու ասել է որդիակը խոստովանիչ, որ Մերքան էլի փաստերս ու փաստերը բանը մտելա դա ձեր խաղի ժամանակ։ Սուտ այն դեր չեն խաղացում գնա։ Ես մի դեպք հիշեցի, երբ Հայաստանի առաջնությունը նախորդ մրցաշրջանում ֆուտբոլիստը երթվեց խաղի ժամանակ, մրցարը հանեց։ Մի վարկյան ո՞նց թե։ Սպասի։ Այդ ո՞ր խաղն է եղել անուն։ ՀՖՖ տեխնիկական կենտրոնում է եղել Ավանի ակադեմիայում։ Հայաստանի առաջնության խաղ։ Այո, նախանցած մրցաշրջանում նախանցած։ Դրա այսինքն ի՞նչ դրվագեր, խնդրում եմ պատմի։ 11 մետրանոց ցույց տվեց մրցավարը։ Ֆուտբոլիստը երթվեց, որ չի կպել։ Մրցավարը գնաց օգնականի հետ խորհրդակցեց, եկավ, ասես չկա։ Օգնական հետ ի՞նչ խորհրդակցեց, բայց գնաց ասեց, ի՞նչ է, մի տղայա, ապլով տղայա, լավ տղայա, օքեյ։ Երթվել ապր, ասել ասել։ Եվ վերջին փաստը, որ մրցարը բոլորին կարմիր քարտ ու ցույց տվեց։ 22-ին էլ կարմիր քարտ ու ցույց տվեց։ Ուղիղ կարմիր քարտ ու որոն։ Ուղիղ ասելով։ Մի անգամ։ Եղելա դեն։ Ցալած չէ։ Եղելա դենս բան։ Չէ, բայց վիրոպ։ Շատ լավ, շատ լավ։ Եթե թիմերից մեկը ստանում է 4, հա, թե 5-րդ։ 5-րդ է կարմիրից հետո։ Կարմիր քարտը խաղը դարձավ։ Այո, դա անգրագետ փաստ էր։ Չէ, դե, այսպես ուղակի բոլորին կարմիր է, դա չի հաշվում։ Ահա, ինքնին արթնա կոմպարտություն։ Ես հիմա կճշտեմ։ Ոչ ոքի։
Chiar o tarasgea iertum, eli gnuai, în chiar mi-a smurțat în arțuma, iertmes. Nu, nu pot tema. De uvana, încăten. Vani cekel, Romeniai cekel, în Turcia în spatele. Cani vor să mer tramadrutsuna barcre, șarunakin pahel barcre. Եկեք մի քիչ մեր առաջնությունից խոսենք. Մոտարապես նույն բանը. Եկեք մեր Պրեմիեր լիգայից խոսենք. Քանի որ Նոայի ներկայացիչը մեզ մոտ եւ Նոան Ինելը Արադ Արմենիայից էր։ Նոան, այո, հասավ բավականին բարդ իրավիճակում առաջատարին Փյունիկին։ Հիմա ունենք երկու առաջատար, 55-ական միավոր ունենք, ավելին ասեմ, մարտի 31-ին Փյունիկի հետ եք խաղալու։ Բայց Արադ Արմենիային ինչ ես դու անում։ Դե վեց միավոր է դարձել։ Ոնա Կամո Հովանեսյանը ասացին եկավ, ասաց ես չեմ պատկերացնում ինչ որ մի զարգացում, որ Հայաստանի առաջնությունում այս տարի Արարատ Արմենիան չաղթի։ Ես դա զման չեմ հիշում, եթե։ Կամ այդ ես եմ պատկերացել։ Դու ես պատկերացրել։ Կարո՞ղ չի ասել, կարո՞ղ ինձ այդ աստված։ Կամո ջան, դու ես պատկերացրել։ Լավ։ Չեմպիոնականը լինելու այդ խաղը, թե հետո էլի շանսեր կլինեն անգամ պարտվելու դեպքում կողմերից մեկի։ Դե բավականին շատ հանդիպումներ կա անցկացնելու։ Չեմ կարող ասել չեմպիոնական կլինի, բայց հավասար միավորների դեպքում ասում են 6 միավորի խաղ եւ Փյունիկի հետ կոնկրետ Փյունիկի հետ խաղը 6 միավորի խաղ է։ Եվ ցանկանայի նշել, որ երկու թիմերն էլ լավ կազմ ունեն ու պայքարում են չեմպիոնության համար ու Արարատ Արմենիային էլ դուրս չի թողի չեմպիոնության պայքարից։ Թողած սիրուն բան չի դուրս եկել։ Քանի որ 6 միավոր է տարբերությունը ու ցանկացած անաջող հանդիպման դեպքում կարող է մոտիկանալ։ Ոնա եթե ոչ ոք լինի Փյունիկ Նոայում, կարող է դառնալ չորս։ Գարնանային հատվածը որ սկսվեց, եթե չեմ ասում, դուք էլ եք 6 միավոր, չէ՞։ Այո, Փյունիկից։ Հիմա եկան հասան, հիմա Արարատ Արմենիան էլ հնարավոր է գահաստի։ Ինչպես եք պատրաստվում այդ խաղին, ինչ որ յուրահատուկ պատրաստություն կա, թե ոնց որ սովորական։ Սովորական ցանկացած խաղի պատրաստվում ենք սենց։ Բլոթ, հա։ Այդ դիզայնը այստեղ որ Փյունիկը երկու խաղում էլ այս առաջնությունում հավթել է Նոային եւ ում համար է խնդիր դա։ Խնդիր կարող է լինել հետագայում հավասար միավորների դեպքում, եթե երկու թիմ առաջնության վերջում հավասար միավորներ ունենան ու Միմյանց միջև խաղերն են աշխարհում։ Առաջինը միմյանց միջև։ Հիմա նոան պետք է փորձի երկու խաղ ունենք։ Երկու խաղ ունենք։ Դե հիմա բայց որ երկուսը վելա հաղթեն, արդեն միավորներով էլ առաջ։ Ոսկե խաղ չկա այդ ձևի հասկացություն։ Ոչ, ոչ։ Ես մեկ անգամ հիշում եմ, որ ոսկե խաղը արդ երկու անգամ է եղել։ Իսկ Նոայի մասին մի փոքր, հա, հեշտ հարմարվեցիր վերադարձին Հայաստանի առաջնություն, այդքան երկար տարիներ արտասահմանում խաղալուց հետո։ Սենց ասեմ, շատ դժվար չհարմարվեցի, հարմարվեցի, շատ կարճ ժամանակ տևեց, որ հարմարվեի թիմին, որովհետև թիմը ուներ բարձրորակ խաղացողներ, արտ երկրացի եւ ֆուտբոլում, եթե լավ խաղանկերներս ունենում, հեշտ է հասկանալ, հարմարվել, խաղալ իրանց հետ ու դժվարություն չառաջացավ հարմարվելու համար։ Հովանես, ես ուզում եմ մի հարց տալ, Հանդերձարանը տեսանք, որ նորոգվել է Նոայի, ինչպիսին է տպավորությունը, երբ գեղեցիկ համացանցում, գեղեցիկ Հանդերձարան կա, բայց դուք այդտեղ եք փոխվում գնում Աբովյանում խաղում, որովհետև լավն է Հանդերձարանը դեպքում։ Ոնց էլ Հանդերձարանը դաշտում չի։ Չէ, Աբովյան մազավազայում է Հանդերձարանը, սիրուն Հանդերձարանը, որ սարքել են։ Իսկ մենք Հանդերձարանն է ուրիշտեղ։ Դաշտը իշտ չի ճանաչում։ Նա խաղում է Աբովյանում գրի։ Խաղերի Հանդերձարանը Աբովյանի մարզադաշտում է։ Բայց ինչի՞ Հանդերձարանը, որը որ տեսել եք համացանցում, դա Էջմիածնում է մեր բազայում։ Փոքրիկ քույր Հովանես Համբարձումը։ Այդտեղ եք փոխվում գալիս այդ։ Չէ, փոխվում։ Ասա փորացավ, կարա մի օր գա փոխվի դա։ Մի օր էլի։ Ներդ գա փոխվի։ Ես դու կազմակերպում։ Եկեք Հովանես Համբարձումյանը խաղ խաղանք։ Չեմ ասում ավանդական, որովհետև Չէ, սա մեր ավանդական խաղերից է։ Առաջին անգամ։ Հովանես, հետաքրքիր մի այսպիսի առաջադրանք ունես։ Մենք պահում ենք, թաքցնում ենք երկու ֆուտբոլիստի անուն։ Մեկը հայ, մեկը արտասահմանցի։
խառնում ենք փաստերը նրանց մասին, խառը ներկայացնում ենք փաստերը, դու պետք է գուշակես, որ երկու ֆուտբոլիստի մասին է խոսքը։ Փորձեմ գուշակել։ Եվ ավանդույթի համաձայն սկսում է բաս գիտարիստը Արմենը Կարամյան։ Ով ոչ մի պատկերացում չունի, ոչ բասի մասին, ոչ էլ գիտարիստի։ Գիտարի մասին ունեմ։ Եթե գիտարել ունեմ, բայց չեմ կարողանում նախել։ Ես ավարտել եմ ֆուտբոլիստի կարիերաս։ Ինձ կհիշեք իմ 148 համարի մարզաշապիկով։ Իմ հարազատ քաղաքը Գյումրին է, եւ ես 8 տարեկանից հաճախել եմ Լիվերպուլի մարզադպրոց։ Ես դարձել եմ MLS-ի չեմպիոն եւ Չեմպիոնների լիգայի գավաթակիչ։ Ես վար ընդգծված կենտրոնական կիսապաշտպան հարձակվող եմ։ Ես Ալ-Իտիֆակ ակումբի գլխավոր մարզիչն եմ եւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի դեսպանը Միացյալ Նահանգներում։ Ես խաղացել եմ այնպիսի խաղացողների կողքին, ինչպիսիք են Դավիթ Մանոյանը, Ֆրենկ Լեմպարդը, Կարլեն Մկրտչյանն ու Լուիս Սուարեսը, ովքեր ենք մենք։ Ես երկու խաղացող, բա դու գիտես իսկականից։ Աշխարհի չեմպիոն MLS։ Աշխարհի չեմպիոն ասած որ։ Ես դարձել եմ MLS-ի չեմպիոն եւ Չեմպիոնների լիգայի գավաթակիչ։ Հիշիր, որ սա երկու խաղացողի մասին է խոսքը։ Լիվերպուլ էլ նշեց։ Եվ հիշիր, որ մեկը հայ է, մեկը արտասահմանցի։ Այ դա շատ կարևոր է։ Հազատ քաղաքը Գյումրին է։ Հազատ քաղաքը Գյումրին։ Գյումրեցինն է դարձել Չեմպիոնների լիգայի չեմպիոն։ Այդ պետք է հասկանաս, այդ արդեն դու պետք է հասկանաս։ Դժվար է, դժվար։ Լավ, փոքրիկ հուշում, հազատ քաղաքը Գյումրին է եւ ես դարձել եմ MLS-ի չեմպիոն։ Յուրամովսեսյան։ Մեկին շատ է։ Ահա, Յուրամովսեսյանին գտար։ Հիմա մյուսը, Չեմպիոնների լիգայի գավաթակիր է։ Այդտեղ մի հետաքրքիր հուշում կար, 148 համարի մարզաշապիկ։ Փորձիր առանց դրան որ համարով էր խաղում։ Հայաստանի հավաքականում։ Ո՞ թեկուս, այո։ 14։ Դակը ինչ մնաց։ Եթե 148-ից են 1.4-ը։ Եթե 148-ից անենք 14։ Չէ, ոչ թե անենք, այլ անջատենք 134։ Ո՞վ էր խաղում 134-ը անջատենք։ Կմնա 1 թիվ։ Դեուտ։ Դեուտը ով ջան, դեուտ մնաց։ 8 համարով ուտ։ Ահա, հիմա 8 համարով Չեմպիոնների լիգայի հաղթող Լիվերպուլ։ Լիվերպուլ Ալ-Իտիֆակի գլխավոր մարզիչն է եղել։ Գլխավոր մարզիչն է եղել։ Ահա։ Ա, չէ՞ դες չասացիր։ Հիմա է։ Թե հիմա Իտիֆակը ինֆորմացիա քեզ հանգարումա կարաս հանես այդ ինֆորմացիան, ուղղակի Լիվերպուլ 8 համար Ֆրենկ Լեմպարդի կողքին է խաղացել նա։ Լուիս Սուարեսի կողքին։ Հայտակել եմ մի անգամ շատ կարևոր։ Չեմ կարող։ We will never walk alone։ Չեմ կարող։ Լիվերպուլի ավակն էր, լեգենդար։ Ստիվեն Ջերարդ։ Ստիվեն Ջերարդ։ Ճիշտ է։ Իմ ակումբներն են եղել Դորտմունդի Բորուսիան, Կանզասարը, Զալցբուրգը եւ Վարդարը։ Ես ունեմ Շեյք Մազեր եւ Սեֆ Մորուկ։ Ես Չեմպիոնների լիգայի չեմպիոն եմ եւ Հայաստանի առաջնության հաղթող։ Ես շատ ունիվերսալ եմ ու կարող եմ խաղալ միայն կենտրոնական հարձակվողի դիրքում։ Ես շատ երիտասարդ եմ, 34 տարեկան։ Օ՜վի Գանձասար Վարդար կնշեմ Արտակ Դաշան, հա։ Եվ շատ ճիշտ կանես։ Ես իստում եմ ասել Տիգրան Բարսելոնա։ Իսկ չէ կարող Տիգրան Բարսելոնա ասել։ Սեր Մորուկի վրա կենտրոնացած։ Այ, տեսա դեռ մի բան որ առանձնացնի։ Իսկ Շեյք Մազեր Չեմպիոնների լիգայի չեմպիոն, կարող եմ խաղալ միայն հարցակ կենտրոնական հարցակվողի դիրքում Դորտմունդի Բորուսիա Զալցբուրգ Չեմպիոնների լիգայի հաղթող։ Երևի Հալանդ։ Այո, այո, այո։ Դու գտար քող խաղը, ես քող խաղնա։ Ես ոնց որ հարմարվում եմ այս խաղին։ Իդեպ Ռամար ես մի քիչ ավելի մաքսիմ արտակնապես նման ֆուտբոլիստներ են իրար հետ շատ նման Հալանդն ու Դաշանը մնաց 44 հատ, չէ՞։ Ես դրաမှာ մի փոքր ավելի բարդ տարբերակ կասեմ, քան որ հարմարվեցիր։ Իմ ակումբներն են եղել Մադրիդի Ռեալը, Փյունիկը, Լիոնի Օլիմպիկը եւ Կայրաթը։ Ես ոսկե գնդակի դափնեկիր եմ եւ Տորպեդո Բելազի նախկին ֆուտբոլիստ։ Իմ հիմնական դիրքերն են կենտրոնական հարձակվող եւ աջ պաշտպան։ Ես շատ արագաշարժ եմ, բայց խաղի մեծ մասն անցկացնում եմ մրցակցի տուգանային հրապարակում։ Ես ծնվել եմ ֆրանսիական Լիոն քաղաքում եւ իմ կարիերան սկսել եմ Շենգավիթ ֆուտբոլային ակումբի ակադեմիայում։ Բայց հնարավոր է Լիոնից Շենգավիթ Տորպեդո Բելազում խաղ։ Երևի Կամո Հովանիսյան։ Այո։ Կամոին միանգամից կտար, այնտեղ արագ եւ այլ եւ այլ։ Կամոին հիշում ես Բելարուս։ Մնաց հիմա ամենաբարդը։ Լիոնի Օլիմպիկ, Ռեալ, ոսկե գնդակ։ Կենտրոնական հարձակվող Բենզեմա։
Այո։ Շատ ճիշտ է, Կարին Բենզեմայինը գտա։ Հաստատ սկիզբն էր դժվար։ Չէ, առաջինը չի հասկացել։ Մենք մեկ դետալ ենք։ Եվ հաղորդման վերջում հիշենք, որ գլխավոր հանդիպումներից մեկն է մեր առաջության առջևում, Նոան և Փյունիկը կմրցեն միմյանց հետ, և հետաքրքիր մի զուգադիպություն, մեր հաղորդման անվանումը 3-1 է, և այդ խաղը կկայնա մարտի 31-ին, այսինքն Հա, բայց ու մոգտին, չէ, կարողա 1-3, կարողա 3-1, բայց 3-ը և 1-ը այստեղ կան։ Դա խորհրդանշական է, թե ոչ։ Խորհրդանշական է, և ես ավելին ասեմ, ձեզ նվեր եմ բերել 31 համարի մարզաշապի հիմ 31-ը։ Սա խորհրդանշական… Ես արդեն վախում եմ։ Մտքը բարձրացնեմ մի քիչ։ Այսպես բարձրացու, ահա, թող բոլորը տեսնեն, այսինքն համբարձումանի մարզաշապիկը նոյա 31 համար պակասական չէ, որ 31 համարով խաղացող ֆուտբոլիստ է։ Այստեղ մի բան պակասում է, պակասում այն, ինչ միշտ ես իմ մոտ ունեմ։ Կտրեմ, եթե կարելի է 10-ը ինձ։ Բայ այս կետիկները, որ ես միշտ իմ մոտ եմ տալիս, ես դնեմ կպտրա։ Մի վարկյան, ահա, այսպես պետք է լինի։ Այսպես։ 3 Կարող էլի ունենաս դրանից մոտդ գրիկ։ Այմա դարձավ 3-1, այսի շատ սիրում վերջեր, բայց, այսի շատ լավ է, այս կտակին։ Կտամ։ Իսկ մեկ հարցա, ով է հակնելու։ Մենք ամեն թանգարան, ամեն շապատը մեկի մոտ է լինած, թե լիգ ավատի պես, դու տանում ես մեկ շապատ քեզ մոտ, հետո ես որ խնդիր չլինի, եկեք սենց անենք։ Մեկ հատ ով ուզում է թող վերցնի, երկու հատ էլ հետո ձեր համար։ Երկու հատ ինձ, Արմեն Սաքոմն է։ Եվ մենք առաջարկում եմ, դա տանես մեր հաղորդման թանգարան, որտեղ դեռ ոչինչ չկա, ճիշտ է, բայց կարծում եմ այսօրվա համար այսքան է։ Ես էլ եմ այդպես կարծում։ Մնացեք առաջինի հետ, քանի որ երեկոն իսկապես ֆուտբոլային է, և անմիջապես մեր հաղորդումից հետո ուրարտու Վան հանդիպումն է Էդուարդ Քալանթարյանի մեկնաբանությամբ։ Մենք քեզ հաջողություն ենք մաղթում, և համբերություն, ես կասեմ։ Նաև ինչու ոչ, համբերություն, և ես ցանկանում եմ ավարտել մեր հաղորդումը հենց այս սիմվոլիկ մարզաշապիկով։ Եթերում էր 3-1-ը, մեզ մոտ էր Համբարձումյան Հովանեսը, ցտեսությունը չկա գրած ոչ մի տեղ, բայց ոչինչ, ցտեսություն, և սպասեք 3-1-ին արդեն ամեն շաբաթ առաջին ալիքի եթերում։ Մեր ակուսները չմոռանաս անպայման ինձ միատել ժիս։